Արարատ 73-ի մասին ֆիլմ նկարեցիք այս վերջերս, ու էդ էլ ոնց հասկացանք ռուսական Ինքը մաքուր ռուսական նախագիծ էր, հա։ Էլի Ռուսաստանի մշակույթի նախարարության ֆինանսավորած։ Ու ինչի օրինակ Հայաստանում դրա բանը չկար։ Ի վերջո Արարատ Ինչ, այսինքն կա այդ ֆիլմը ուժը։ Այո։ Գնացել է պրոկատ։ Ֆիլմը, նայեք, քանի որ իմ կոնտրակտը պրոդյուսերների հետ այդ ֆիլմում միայն նկարելն էր, հիմա գնում է post production-ը։ Հա։ Եւ ես չեմ մասնակցում post production-ի մեջ, իմը մոնտաժին չես մասնակցում։ Չէ, չէ, իմը մաքուր միայն նկարելն էր։ Էլի տես նախադեպ ունես, որ մոնտաժին առաջինն էր, առաջին նախադեպների, այսինքն չեն էլ համաձայնեցնում քեզ հետ, հա, ճիշտ եմ հասկանում։ Արդեն պայմանավորվելով ֆիլմը նկարելուց, ես ստորագրել եմ այդ պունկտը, որ ես միայն նկարում եմ։ Հասկացա։ Այդ ընդունված պրակտիկա կինոյում։ Դա տարածված պրակտիկա չի, բայց գոյություն ունի, հա։ Եվ աշունը պետք է լինի պրեմիերան։ Պրեմիերան աշունը։ Հա, աշունը պետք է լինի։ Իսկ ստեղ լինելու է, թե լինելու է Համոզված եմ, չէ, համոզված եմ, որ կլինի Հայաստանում էլ կլինի։ Որովհետև եւ ոնց Արարատ 73-ի մասին ֆիլմ է նկարում, ռուսներն են նկարում, ոչ թե հայերը, հասկանում ես։ Դե Արարատ 73-ը որ թվին էր։ Հենց այդ թվին էր։ 1973, չէ, դե հիմա իրանք էլ են մաս դրան։ Չէ, դե էլի նախադեպեր ունեինք, այնտեղ բան այդ երկրաշարժն էր ռուսական ֆինանսավորմամբ մեծամասամբ, ինչքան հիշում եմ, չէ, այդ Սարիկ Անդրեասյանի։ Չխոսանք Դե չէ, վատ կինո է, չեմ ուզում խոսամ այդ կինո մասին, բայց ֆինանսավորումն եմ ուզում ասեմ։ Ես այդ Սարիկի, որ Մհեր ջան, Սարիկի մասին որ խոսանք, կարող են նստենք, Նիկոլից շատ բան ասեմ։ Չէ, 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 բայց ամեն մեկը ֆիլմ է, էլի գլոբալ։ Վազգեն, բարոյական է, երբ որ ամեն մեկը ունի յուրաքանչյուր ֆիլմ նկարելու ազատություն եւ հնարավորություն։ Իմ համար երկրաշարժը մի քիչ ավելի էմոցիոնալ ուրիշ է, որովհետեւ ես տեսել եմ երկրաշարժը, 16 տարեկան է եւ ես 3 օր ու գիշեր պապայի հետ անցկացրել եմ, ես գիտեմ ինչա երկրաշարժը, դրա համար օրինակ թեմաներ կա, որ ես կվախենայի։ Մենք մի օր կինոյից որ երկար խոսենք, կինոն լինի թեմա, ես հույս ունեմ տենց օր կգա, որ մենք ունենանք հնարավորություն շեղվել։ Էլ պրոբլեմ չի լինի, չէ, էլի, այնքան կլինի, որ կնստենք, կքննարկենք, թե որ ֆիլմը ինչ որտեվ շատ հետաքրքիր թեմա։ Ես ուզում եմ ասել ուղղակի, որ էլի նախադեպեր կա, երբ ինչ որ հայկականությունը, հայկական օրակարգի թեմա ֆինանսավորվում է նաև այնտեղից, հատկապես այստեղ, երբ որ ռեժիսորը դու ես։ Հիմա այս ֆիլմը, որ հիմա նոր նկարում ես, երկու բառով էլ կիսվիր, հիմա սա ինչա, թե նույն այդ Արարատ 73-ի մասն էր խոսում։ Չէ, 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 սա հիմա ավարտել ես, հիմա նոր բան։ Հա, այն ավարտեցի արդեն անցանք առաջ, սա մաքուր ընտանեկան պատմություն է, դրամա կոմեդիա, շատ լավ համով ընտանեկան պատմություն է։ Իսկ դերասանները հայեր։ Շակուրով, չէ, ինքը մաքուր հայ չկա, մաքուր ռուսական նախագիծ է ինքը, Շակուրով, Շակուրովը մեր սիրած դերասանն է։ Ռազանովա եւ ուրիշ ջահել լավ աստղեր։